հրաշքիտ նախապայմանը, հրաշքիտ նախապայմանը կամալ բժշկվելու գաղտնիքին։ Ինչպես ընենք, որ բժշկվենք, ինչպես բժշկվենք։ Բարքեզ մեր Աստված, մեր Տեր, մեր Հիսուս, ո Տեր Աստված, թող որ այսօրվա պաշտամունքը լա հբումք ու ոտքերուն, Տեր իմ Աստված, թող որ այս ծառայությունը լա քո փառքիդ համար, Տեր Աստված, թող որ այսօրվա խոսքը, Տեր, հնչեք ու շուրթերեն, Տեր, թող որ դուն այստեղը լաս փառավորված, Տեր իմ Աստված, թող որ, Տեր, կարողանանք, Տեր, այսօր վերապրինք քո սերը, Տեր, քո ներկայությունը, քո քաղցրությունը, քո մեծ փառքը, Տեր իմ Աստված, իրապես, Տեր իմ Աստված, հավատքով հպում ունենանք քո ոտքերու, Տեր, հպում ունենանք քո ձեռքերու, Տեր, անոնք որ ծակվեցան մեր համար, մենք պետք է խաչ բարձրանայինք, բայց դու մեր փոխարեն բարձացար, ո Հիսուս, Տեր, եթե դու այսօր չնես այն, ինչ որ պետք է ունես, մենք անելիք չունենք, ամեն ինչ քո ձեռքերուդ մեջ կհանցնենք ու կսենք, որ դու ղեկավարես, Սուրբ Հոգի Աստված, դուն տար, ուր որ գուզես, ինչ որ գուզես, ատի էր է, Տեր, ասի քու տունը տե, քու տաճարը տե, քու եկեղեցի տե, Տեր, մենք սպասավորներ ենք, մենք ծառաներ ենք այստեղ, նաև պատիվ ունինք որդիներ կոչվելու, դու չցկեցիր մենք միայն ծառայողները լանք, այլ որդիներ էր իր մեզի, Տեր Աստված, փառքն ու պատիվը միայն ու միայն քեզ, Հայր որդի և Սուրբ Հոգի, Հավիտյանս Հավիտենից, և բոլորս ասենք, ամեն, ամեն, փառք Տիրոջը, հալելույա, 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 սիրելի եկեղեցի, նստեք Աստծո քաղցր ու Սուրբ ներկայության մեջ։ Բարքեզ Տեր, ժողովուրդ ջան, այսօր հրաշալի օր է, այսօր ես շատ աղաչեր եմ Տիրոջը, որ բաներ տեղի ունենա, ով գիտե այս տարի ինչ տարի ենք մենք հրճակած, ինչ խոսք ենք հրճակած այս տարի, ինչ, պարգևներու, իսկ ինչ կնշանակի ադի, նշանակի որ պարգևները գործեն, ոչ թե մեկ մարդու միջոցով, այլ ամենու միջոցով, ես կավատամ, որ ամեն մարդ, որ այս աշխարի մեջ գծենի գուկա այս աշխար, ինքը պարգև ունի, ինքը հատուկ Աստուծո կողմեն դրված մարդ է, ոչ մեկ պատահական մարդ կա այս աշխարի վրա, ամեն մեկը յուրահատուկ է, ինչեր խոսեցանք այսօր հետ կապված, տարբեր ուղերձներ Աստուծո մեկա, որ դուն տարբեր մեկն ես չէ, որ դուն պետք չունիս կրկնորինակ լալու, վայ այս մարդը այսպիսին է, ես ալ այդպես ըլլամ, չէ, դուն հատուկ ես, քեզի համար Աստված հատուկ աշխատեր է, հատուկ քեզի ստեղծեր է հենց այդպիսին, ու նույնպես քեզի համար հատուկ պարգև ունի, պարգևները կրնան կրգմվին, օրինակ Սուրբ Հոգի պարգևները, ինը պարգևները կրնան, մարդիկ առաքյալները լան, հովիվները լան, վարդապետները, այսինքն ուսուցիչները լան, ավետարանիչները լան, մարգարեները լան, ասոն կրնան կրգմվին, հինգ պարգևները կա եկեղեցի մեջ, և Սուրբ Հոգի ինը պարգևները կա, և էլ չհաշված ինչ տաղանդներ մենք մեր կյանքի մեջ ունինք, ադոնք է պարգևներ են, ամեն, և այսօր բիդի հոստեղը զենք մը չախչախվի այսօրվա ծառայության միջոցով, սատանայի զենքերը մեկը, որ միշտ կոգտագործե մարդկության դեմ, ես չեմ խոսիր այն զենքի մասին, որի անունը մեղք է, մեղքը հիմնական այդ խայծն է սատանայի ձեռքի մեջ, որ մարդկության դեմ կոգտագործե սատանան, գուզե ինչպես որ մարդը գարտի վրա, ուրգանի վրա, այսինքն խայց կտնե և գուզե որսալ ծուգին, այդպես այլ սատանայի ձերքնալ մեղքն է, ես ադոր մասին չեմ խոսիր, ես կխոսիմ հիվանդության մասին, բայց ոչ թե թեման հիվանդությունն է, այլ քու հրաշքիտ նախապայմանը, հրաշքիտ նախապայմանը
Kamal փշշկվելու գաղտնիկ, ինչպես որ գուզես։ Մենակ մեկ բանը գիտեմ, որ Աստված հատուկ գաղտնիկ ունի, եւ այդ գաղտնիկ անանգալ չէ, որ փորես չգտնես, այդ հեքիաթային գաղտնիկներու մասին չէ խոսքը, Աստուծո խոսքը հստակ օրեն կսե, պարզապես շեշտված չենք առներ մենք, որ սկանք ինչպես ընենք, որ փշշկվենք, ինչպես փշշկվենք։ Հիվանդությունը զենք է սատանայի ձեռքի մեջ, որ կօգտագործեն մարդոց դարաբանք ու ցավ պատճառելու համար։ Հիվանդությունը ճնշում է նաև, լսեք, հիվանդությունը ճնշում է նաև հավատացյալին, որ ինքը հավատքեն ինա, երբ որ չի բժշկվիր օրինակ։ Երբ որ օրինակ դեռ չի բժշկվիր, եկեք դեռ բառը ավելցնենք, որովհետև ես չեմ ավադար, որ վերջնականապես դի չի բժշկվի, եթե իրապես կատարի այդ նախապայմանը։ Այդ հիվանդությունը խայծ մնե, որ սատանան կգործի, տեսար չես բժշկվիր, տեսար դեր այդ հիվանդությունը կա, տեսար մարմնիդ վրա դեր այդ վերքը կա, որ դու ցավ ու դարաբանք քաշես, որ ինքնը հաջույք ստանա։ Դու գիտես, որ սատանան հաջույք ստանա այն ժամանակ, երբ որ մենք չարչարվենք։ Գլսեք թե չէ, սատանան հաջույք կառնե, հաջույք կստանա այն ժամանակ, երբ որ դու չարչարվես։ Այ երբ որ դու ուրախ ես, ինքը չարչարվի։ Երբ որ դու բժշկված ես, օրհնված ես, ինքը չարչարանք կքաշե։ Մի չարչարվի ինչպես ն է, որ քեզի չարչարը, միչատ ինքն է չարչարանքի մեջ, եթե դու Հիսուսին հետնես։ Եվ այսօր այն օրն է, որ գլուխը պիտի չաղճախվի, ճամփանալ աղոթելով եկել եմ ամեն ատենասան աղաչանքի հետևե, որ Տերիմ Աստված այսօր փառքը ցույց տուր, այսօր թող շատ հիվանդներ բժշկվին։ Ես ալի մարմնի մեջ խնդիր ունեմ։ Ես իմ կրնակ, երբ որ ստուգեցի, նկարեցի MRI-երի, հոնդեղ այնպիսի բան կա, որ բժիշկները գիտեք ինչ ասին, ասի անհնար է, որ շտկվի, ընդհանրապես։ Չի բուժվիր ասի, պետք է մկաներդ միայն զորացնես, որ ամուր պահես, ու վերջ։ Ասանք են ասած, ով է ասած այդպես, մարդ բժիշկը։ Բայց իմ Աստված մարդ չէ, իմ Աստված Աստված է։ Ամեն, կարևոր է ինչ կսե իմ Աստված, իմ համար կարևոր չէ ինչ կսե բժիշկը։ Իրենց համար ասի անբուժելի է, պետք է ամրապնդված պահես, վերջանա, մինչև ամբողջ կյանքիդ վերջին օրը պիտի քաշես ասի։ Չես էր, որ անպայման պիտի ցավի, պիտի մկաները զորացած պահես։ Ինչ պատճառով գուքա հիվանդությունը, ինչ պատճառով հոս առանձնացուցիր եմ 10 պատճառ, ու մենք պիտի քննենք, մենք պիտի մտնենք Աստուծո խոսքի մեջ, եւ ասի շատ կարևոր բան է, որ ամեն ինչ հայտնի է լա, ու մենք վերջը շատ զորավոր աղոթ պիտի ունենք, ու մենք գավաթանք հրաշքներ ու ամենավերջը։ Չնայած չեմ հրճակեր ամենավերջը, որովհետև ես կմտածեմ, որ դու խոսքի ատենա կրնաս բժշկվիս։ Հենց ոստեղը, որ կրնամ ես խոսիմ, սկաս ամա ցավը անցավ, կամ դու նսկացիր, որ Տերը քեզ տպավ։ Ամեն, ամեն։ Ինչ պատճառով կրնա լալ հիվանդությունը։ Եկեք առաջինը, որ ասի քիչ առաջ, որ ադոր մասին չեմ խոսիր, այդ զենքի մասին չեմ խոսիր, առաջինը մեղքի պատճառով գլա։ Հենց առաջինը մեղքի պատճառով, որովհետև ասի շատ հիմքային ու արմատական է, եթե մեղքը չլար, այս աշխարհի մեջ անգարելի էր հիվանդություն գոյություն ունենար։ Բայց ասի, չեմ ասեր, որ հիմա դու այդ հիվանդությունը, որ ունիս, հենց մեղք գործելու պատճառով է։ Օրինակ, ես որ ասի մեջքիս խնդիր ունիմ, ի՞նչ մեղք եմ տեսնես գործած, որ աս հիվանդությունը ունիմ։ Որպեսի հավասարակշիռ խոսինք, բալանսով խոսինք, բարդատիր չէ, որ այդ հիվանդությունը հենց մեղքի պատճառով է, ես 10-ը կնշեմ, կրնալ դու 15-ը դալ առանցնացնես բերես։ Մեղքի պատճառով, անհավատության պատճառով, չնայած աս բոլորն էլ կրնանք մտցնենք մեղքի դասի մեջ, բայց ընդհանուր առմամբ ուրիշ բաներ ալ գա, որ մեղք չէ, անհավատության պատճառով, թերահավատության պատճառով, անհավատան է, որ լման չհավատար, թերահավատնան է, որ հավատքը թերի է, կիսատ է, թերահավատ են, աշակերտներ օրինակ շատ անվանվեցան թերահավատ Հիսուսի կողմեն, թերահավատ, այսինքն թերի է քո հավատքը, կիսատ է քո հավատքը, մինչև երբ քեզ պիտի համբերեմ։ Թերահավատության պատճառով, նայեք ուշադիր, անհնազանդության պատճառով, նույնիսկ ոչ միայն Աստծո, այլ ծնողներուն երեխաները անհնազանդություն կրեն, իմ երեխան օրինակ, բայց դիկեսման ավանդ, ոտքերը թաքվիր, պաղ է, ինքը պիտի բոբիկ պտտի անպայման։ Ես ասի բանտ արծրեմ, հենց կմտնեմ տուն, առաջինը ոտքերուն գնայեմ,
İnçin ենք Լիբանանի մեջ քար է դուները, ամենը քար են։ Այդ քարի վրա է մարդ շուտ կբաղի։ Եսը չեմ ուզեր 4 օրը մեկ գրիպը լա ինքը։ Եսը քարոզող մարդ եմ։ Ինձի գրիպ քանի անգամ դրավ գրիպի մեջ ինձի։ Եսը չեմ կնա իրեն չսիրեմ, գուկա բաթուի բաբա։ Բաբա։ Քսեմ նորեն տուն փոբի կալեցիր ու վերթե բաբա։ Անհնազանդության 5-րդը, ասի ավելի կոշտ է, անխելքության։ Ասի բոլորիս կվերապերի։ Մարդ չկա որ իրեն չվերապերի, անխելքության պատճառով։ 6-րդը, անխելքության ու անհնազանդության հետ կապ չունի, բայց դքիտության։ Դքետ, ինչ սեր է, դուք չնաս դքետ բառը ուրիշ ձևով, ինչ դքետն է ինքը, բայց կրնալալ համալսարան ավարտած է։ Հայաստան չկա համալսարան ավարտած դքետ։ Դքետ հոնդեղ անուսն է։ Ձերքով ուրիշ է։ Ես հիմա անուսության իմաստով կսեմ քեզի։ Չնայած քու տգիտության, քու կիցած տգիտության պատճառով ամարտ կհիվանդանա։ 7-րդը անուշադրության։ Պատճառը թե պատճառ չէ։ Ուշադրություն չներ։ Լոկանքեն հետո գնստի օդափոխիչին տակ, air conditioning-ին տակ գնստի։ Անուշադիր է ու իր social media-ի մեջ գսպաղի։ Հետո գել սկսավ։ Ահա։ Բամասեմ չզարմանաք, 8-րդը փնթիության պատճառով։ Փնթիության պատճառով կրնա հիվանդությունը լա։ Ես ցեզի օրինակ մսեմ, ինքը լալիք է, բայց սարսափելի է։ Օչիլը գիտեք, Հայաստան ոչիլ, ձերքով օչիլ։ Հետս զինվորության ժամանակ զինվորը մահացավ փնթիության պատճառով։ Տարեր էին տեսել օչիլները ամեն արյունը խմեր էին արդեն։ Դուք չեք պատկերացնել, ինչի ասի կա։ Ինչպես կարելի է այնքան փնթի լալ, որ չմաքրվիլ, չլոքնալ, աղդը չանել, բակտերիաները վրա են չանել ու փնթի, ագրաները չվիրցնել գիշերը։ Հետո գերտակ ագրայի բժշկին գերտնա, մադամնա բուժի, երտաս անշուշտ, ինքը քեզի, ինքը երևի կաղոտ է, որ տուն գիշերը ագրաները չլվաս։ Ուրեմն փնթիության պատճառով 9-րդը, որ վերջինադեն խոսեցանք, որ մեր մոխրակույն թշնամին է, ծուլության պատճառով մարդ կրնա հիվանդանա։ Ծուլության պատճառով մարդ կրնա հիվանդանա։ Ինքը ծույլ է։ Ուադոր հետևանքով կրնանք փակագից երբանանք, ինչեր կրնա տեղի ունենա։ Ինքը ծույլ է, չներ։ Ու հիվանդացավ։ Օրինակ ծուլության պատճառով, այսինքն ամբարդաճանաչության նաև պատճառով կրնա, օրինակ ինչերն է, օրինակ բժշկին նշանակած, օրինակ ձևերը, որ գիտե որ այդ վիտամինները իրեն համար չներ, ինքը գմորնա, ասենք փնթի է, ծույլ է, անուշադիր է, աս բոլորը միասին ծակե փունջի, ասի վատ։ Եվ 10-րդը սխալ թույլ տալու պատճառով։ Սխալա կրնա, սպար սխալ թույլ տաս։ Օրինակ ինչ է ասի գա, օրինակ գսպի որ ճիշտ աթորի նստիր, ճիշտ ձևով նստիր, օրինակ ես շատ երկար նստել եմ համբյուտերի հետևը, չի կարելի այդպես երկար նստել, եւ ես գիտեմ որ դա այդպես է, աս խնդիրս եղավ, երկար չքալել, երկար ժամանակ չքալել, նստած ձևով աշխատել, ոչ ճիշտ ռեժիմով ապրիլ, այսինքն ասի սխալ է, դասկնակ չէ, ինչի մասին է խոսքը, ուրիշ շատ պատճառներ կրնա որ հիվանդությունը լա։ Բայց ես ցեզի մեկ հատ գուզեմ քաչալերական ասանք բան մսեմ, որ ես ինչպես բժշկություն օրը ունեցա, դուք չեք պատկերացնել, եւ ես գուզեմ որ ասի գաղտնիկներ են մեկն է, օրինակ այսօրվա հենց ծառայությանը ուղերձի վերնակիրն է, քու հրաշքիդ նախապայմանը կամ բժշկվելու գաղտնիկը։ Ես գաղտնիկներ եմ մեկը ասեմ, որ իմ հետս եղել է, որ ես երբեք այդպիսի բան չեմ լսած։ Վկայություն է ասի, որ Լիբանանեն պիտի երթանք Հայաստան առաջի տարիները, որ մենք ամուսնացած ենք եւ տիկինս հղի վիճակով ու ես ծանր վիճակի մեջ մտա, վիզս բռնվեցավ եւ շատ այն աստիճանի գցավ էր, որ ինքը գրնա վկայ է, որ գավաթը չէի գրնար բարձրացնել։ Բարս գավաթը իմ համար ծանր եղավ։ Ո՞վ եղեր այդպիսի վիճակի մեջ, ասի ինչ է, որ
գրամներ են ասում, չէ՞։ Բայց ես ասի վերցնելու ադեն ասան կնեի, շունչս կգդրվեր։ Գիտեք ինչ գաղտնիք մի եղավ հետս, որ ես բժշկվեցա, ցայմը լսեցի, գարձես մեկը հետս խոսեր, մտածի Աստծո բարության մասին։ Աստծո բարության մասին, ու ես երկար, ասանք աչքերս քոցեր եմ, եւ չեմ գիտեր, գիչեմ իշեր, ասի քեզի թե չսի, որ մես պարզապես կմտածեմ Աստծո բարության մասին, թե ինչքան բարի է իմ Աստված։ Եվ որպես սկիզբ ես քեզ ասեմ, Աստված հիվանդություն չի դար մարդու։ Շատ սխալ ուսմունքներ կան, որ Աստված հիվանդությունով կրնա պատժե։ Մենք որ ծնող ենք, մարդ ծնող ենք, ով գուզե որևէ ծնողը, որ իր երեխան հիվանդանա։ Ամենապարզ, ամենաանցողիկ հիվանդությունով։ Ով գուզե։ Կա այդպիսի մեկը, հաստատ չկա։ Ուր մնաց Աստված հիվանդությունով պատժե։ Անհնարին է։ Ու ես խոկացի իմ տիրոջ բարության մասին, որ Տեր, դու որքան բարի ես, որ դու պիտի չցկես, որ ես ասի հիվանդությունով ներդամ Հայաստան, ինչպես պիտի իմ կինը շալկի աս աբրանքները, աստծանրության ճամպրուկները, ինչպես պիտի ինքը շալկի։ Չեք պատկերացնել, քեր բնական զորություն եկավ իմ վրա, եւ ես ելել եմ տիկնոջս առջև շատ ծիծաղելի ձևով պարեր եմ։ Վիզս այսպես ընելով։ Հենց որովհետև վիզս էր հիվանդ։ Լսի նայր ինչ եղավ։ Ես ընդհանրապես այսպես չեմ պարեր։ Ու շատ քիչա կպարեմ, բայց որպեսի ցույց տամ, որ իմ վիզը բժշկվեցավ։ Հալելույա։ Բարք տիրոջը։ Կրնանք աս վկայությունով մենք բան մսենք, որ մարդ կրնա իր բժշկություն ունենա, մարդ կրնա իր բժշկությունը ստանա, եթե խոկա, մտոր է Աստծո բարության մասին։ Մտածի, որքան բարի է քու հայրդ, քու ծնողը, քու հայրը, որ երկինքն է, Աստվածը, որ երկինքն է, որքան բարի է ինքը, եւ որքան ինքը գուզե քեզի բժշկել։ Մեկ բամը քիծիր, ու ինքը քեզի ավելի շատ գուզե բժշկել, քան դու գուզես բժշկվել։ Ուրեմն ինչու չենք բժշկվել, կան արգելքներ մեր կյանքի մեջ, ու մեծամասնությունը հենց մեր մեղքով է, մեր սխալներու պատճառով է։ Ու ինձ համար շատ, ասենք, դանջալի էր ընդհանրապես, որ ես Աստծո գարցնեմ, ինչու, օրինակ, շատ լսեր ենք վկայություններու մասին, բայց միշտ գսենք, ինչու են վկայությունները ու քերբնական հրաշքները քիչ մեր կյանքերու մեջ։ Ինչու Տեր Աստված, ինչու ես ոչ թե դրդնչացեր եմ, պարզապես տիրոջ մի ուզեցեր եմ հասկանալ, որ Տեր Աստված, գուզենք, որ մեր աչքին դիմաց հրաշքները լա, նշանները լա, իրապես հրաշքներ ու նշանները լա, ինչ որ Սուրբ Գիրքի մեջ գրված են։ Եղեր է ձեր կյանքի մեջ, որ տեսեր եք կերպնական հրաշքները, իմ աչքիս առջև եղեր է, եւ քիչ չեն եղած, բայց այն, որ գուզես, որ ամեն ադենը լա, ինչպես որ տեսնես Հիսուս ամեն քայլափոխի ավետարանի մեջ հիվանդ կբժշկեր, ու եթե գսե ավետարանի չգսե, եթե հաշվեինք այդ հրաշքները, այն հրաշքներն ու նշանները, որ Հիսուս սրավ գսե, այս աշխարհից մեջ տեղ չեր լար։ Այդ Տեր Աստված, դու նույն ես երեք այսօր եւ հավիտյան։ Մենք քո եկեղեցին ենք, եւ կան պարգևները, եւ կա գործ կառակելոցը։ Մենք ուզենք այդ նշանները ու հրաշքները մեզի հետ էլ քալեն, որովհետեւ Մարկոս ավետարանի 16-րդ գլուխի մեջ Տերը ասել է, որ ովքեր որ հավատան այս նշանները իրենց հետ, պիտի երթան, գեհետևեն այս նշանները իրենց, ինչ իմ անունով դևեր կհանեն, մի դևերը ելեն, մի չմնան մարդոց մեջ, գսես ինչու մարդոց մեջ դևեր կա, այո, աչկերովս տեսեր եմ եւ հաներ եմ Հիսուսի անունով, եւ ովքեր տեսեր են եւ շվարած են այդ երևույթի վրա, ովքեր տեսեր են, եւ զարմանալի եւ սարսափելի բան է միևնույն ժամանակ։ Տեր Աստված, ինչու եւ տարիներ առաջ էր, ես Սուրբ Գիրքը կարդայի, ասենք երգընծած, Հայաստանի մը հասկանա ինչպես երգընծած, պարկած, իրենց կովնա քնածած ծերը պարկած, հիմա որ մեկ ասեմ, ասենք դիրք ընդունեմ, որ տուն հասկնաս, գիրքը կարդայի անգողինի վրա հորիզոնական դիրքով, եւ հանկարծ չեմ նկատած ինչպես քնածերը։ Եվ ասի ինձ համար շատ կարևոր եւ շատ լուրջ վկայություն, եւ ես գուզեմ, որ ասի դու լսես։ Ու հանկարծ ցայնեմը արտընծա, ֆիզիկական ցայն ականջիս մեջ աղաղակի ձևով, Ղուկաս 5:17,
Քսես մեկը բորած, առաջին ու վերջին անգամն է որ մեկը բորածեր Աստվածաշնչյան համար։ Մոտ երևի 2014 թիվն էր, եթե չեմ սխալի։ Ելա արակ վեր թռա քնածած վիճակես վեր թռա եւ արակ արակ Սուրբ Գիրքը բացի, որպեսզի տեսնեմ ինչ է Ղուկաս 5:17-ը։ Եկեք մենք ալփանանք։ Ղուկաս 5:17-ին 26 համարը կարդանք։ Օրը ինքը գսորվեցներ, Հիսուսն է սորվեցնողը, Փարիսեցիներն ու օրինաց վարդապետները նստած էին, որոնք Գալիլեայի ու Հրեաստանի ու Երուսաղեմի բոլոր գյուղաքաղաքներին ժողոված էին ու Տիրոջ զորությունը ներկա էր զանոնք բժշկելու։ Ուշադիր լսեք։ Օրը Հիսուս ինչ կներ։ Կսորվեցներ։ Փարիսեցիներն ու օրինաց վարդապետները նստած էին, որոնք Գալիլեայի եւ Հրեաստանի ու Երուսաղեմի բոլոր գյուղաքաղաքներին հավաքված էին, ժողոված էին եւ Տիրոջ զորությունը կար անոնց բժշկելու։ Տիրոջ զորությունը կար։ Եվ ասի եւ որ ես տեսա, քսես մեկեն Լիբանանի մեջ երկար ժամանակ հոսանք չկար, ու մեկեն հոսանք եկավ, լույս եկավ։ Ասենք ադի հունարենի մեջ at Luis Gala megen Gala fortizo parne ծակել բացվել ասանք megen բացվա մեջ ես Տիրոջ զորությունը կար բժշկվելու համար երբ երբ կար եթե կար կնշանակե կրնալալ չլար դուք համաձայն եք որ հոստեղը գրված է կար Տիրոջ զորությունը հնարավոր է նաև չլար Միշտ կա Տիրոջ զորությունը մարդոց բժշկության համար, ինքը միշտ կա, բայց հենց այդ վայրի մեջ կա թե չկա, չկա։ Հոս հիմա ով գիտե այս տաճարի մեջ, հենց հիմա այս քարե տաճարի մեջ, Տիրոջ զորությունը կա մեր բժշկության համար թե ոչ։ Ամեն, ինչու կա։ Որովհետև իր խոսքը կսորվեցնենք հիմա մարդոց։ Երբ կա ոստեղ այս գաղտնիկներ, որ բացվեցավ ինձ համար, ու ասի, «Վաո, իրական»։ Ասի լուրջ բան է, ասի շատ արմատ է բժշկության համար, արմատներուն կտպնանք մենք հիմա, գիտես կարելի հիվանդությունը բուժել, կարելի ցավազրկել ու այդպես էլ չգիտնանք, բուժվավ թե չէ, ու նույնիսկ բժիշկները կսեն, որ երբ որ գուկաս քովս, մի ցավազրկե, որ ես ադի տեսնեմ, օրինակ ես մորթի, մաշկի հետ կապված խնդիր եմ ունեցած, ասել եմ մի անանք լվա, ու ես էլ լվալեն անանք կլվամ, որ կմաշվի մաշկս, մի անանք լվա, որ հասկնանք ինչ խնդիր կա, Եկուր մեկա տեսնենք, փնթիացիր պահմը, եկուր որ մենք այդ փնթի-փնթի վիճակով տեսնենք։ Ու ինձ համար շատ դժվար է ադի, ու ես գացել եմ որ հասկնա ինչ է, ինչ խնդիր ունի։ Հիմա ոստեղ մենք արմատներուն կտպնանք ու տեսեք ինչ հրաշալի բան մնա ոստեղը։ Տիրոջ զորությունը ներկա էր։ Բացակա չէր։ Ներկա էր մարդուց բժշկելու համար։ Ուրեմն գրնա բացակա է լա։ Երբ էր ներկա, երբ որ Տիրոջ խոսքը կսորվեցներ։ Օրինակ երբ որ քակ դուք աստեղը բոլոր մարդիկ մեկ են գուզեն հիվանդները քան ու մոդենան ասեն բարև ես եկել եմ բժշկվելու գավադաս հա գտնես չի բժշկվեր այդպես էլ կերտա բայց ոստեղը նախապայման կա այդ հրաշքի համար այդ օր համար այս քարոզի վերնակիրը հրաշքի նախապայմանը ի՞նչն է հոս է որ ի՞նչ պիտի լա խոսքն է այդ նախապայմանը գասկնաս Ու տեսեք, եկեք շարունակենք կարդալ, տեսնենք ինչպես վերջացավ աս պատմությունը։ Ահա քանի մը մարդիկ անթամալույց մարդը մահիճով բերին։ Դու գիտեք անթամալույցի վրա կնքված է, որ այս մարդը ամբողջ իր կյանքը պիտի չկալե։ Բերեցին։ Մահիճով բերին ու հնարը կփնտրեին, թե ինչպես զանիկա ներս մտցնեն։ Որովհետև Հիսուսը շենքի մեջ էր եւ կսորվեցներ, Աստծո խոսքը կսորվեցներ։ Բերին ու հնարը կփնտրեին, թե ինչպես զանիկա ներս մտցնեն ու թնեն անոր արչև։ Ու երբ բազմությունեն ճամփա չկրցան գտնել, որ անգեն ներս խոթեն զանիկա, տանիքին վրա ելան եւ զանիկա կղմինտերներուն մեջ են մահիճով, մեջտեղը Հիսուսի արչև իջեցուցին։ Հրաշալի պատմություն, որ այս հիվանդին բարեկամները իրեն ճեղկեցին շատ վտանգավոր ձևով, երևակայ անթամալույց մարդուն իջեցնես կղմինտերներեն վարք, հանդեցին, տունը ծակեցին եւ գիչեցնեն։ Ասի որ մանրամասն պատմվի շատ հրաշալի պատմություն է, որովհետեւ ինչպես պիտի իջեցնես, որ չվնասես այդ մարդուն։
չեմ գիտեր դու քո ստեղ աս խոսք ունիք թե չէ ունքին տեղը աչքնալ հանես ասի չկա արդեն ասալ չլա խեղճ մարդը անդամալույց է այս ընկերներուն ալ վստայեր ինքն իրեն ու պիտի իջեցնեն այդ տանիքին պիտի իջեցնեն եւ այդ տանիքներն ահ հիմակված բետոններ տանիքները չեն կրնա տանիքով բանով ամենով փլվին իջնեն վար հիսուս ջան եկուր որ մեգուն փճշկես հիսուսը տեսնելով անոնց Հավատքը Հիսուսը տեսնելով անոնց հավատքը ըսավ անոր Ով մարդ քու մեղքերդ քեզի ներված են Թբիրներն ու փարիսեցիները սկսան խորիլ ու ասել Ո՞վ է ասիկա որ հայոյություններ գնե Ահա Շատ մարդոց համար երբ որ մենք կքարոզենք աստեղեն մեկը կմտնեն YouTube-ի մեջ ու կգրեն Աղանդավորներ հայոյություններ կխոսիկ Թունով ես որ Աստծո անունն ենք խոսես Ես չեմ գիտեր ով եմ, գիտեմ որ Աստծո ծառա եմ։ Ով կրնա մեղքերու թողություն տալ, բայց միայն մեկ Աստծո, միայն Աստված։ Հիսուսը իմանալով անոնց խորհուրդները, գաղտիկները, պատասխան տվավ ու ասավ անոնց. Սրտերնուդ մեջ ինչ կխորիք, որը ավելի թյուրին է, քո մեղքերդ քեզի ներված են, ասելը թե ելիր ու քալե ասելը։ Բայց որպեսզի գիտնակ թե որդի մարդու իշխանություն ունի երկրի վրա մեղքերու թողություն տալու, ասավ անդամալույցին։ Քեզի կսեմ, ելիր մահիճդ առ տունդ գնա։ Անալիս կույն անոնց արջև ելավ ու վրան առավ ինչ բաննի վրա որ պարկած էր եւ գնաց իր տունը եւ աստու փարկ ու դար։ Ասի գնաց իր տունը։ Չքալող մարդը գնաց իր տունը, քալեց գնաց իր տունը եւ աստու փարկ ու դար։ Ամենքը ապշած մնացին ու աստու փարկ ու դային եւ վախով լեցված կսեին։ Այսօր նորանշան բաներ տեսանք։ Տեր Աստված, գուզենք այսօր նորանշան բաներ տեսնենք։ Բայց երբ։ Երբ։ Երբ որ հավատքի դրսևորումը լա։ Երբ որ մենք այն սերմերը, որ կխոսվի, այն սերմերը, որ կխոսվի Աստծո խոսքը, որ կցանվի, մենք կարենանք վերցնել այդ սերմերը, զորությունը ընդունել մեր սրտի մեջ, որպեսզի ունենանք հրաշքը։ Այսինքն, այսօր քույրիկս խոսեցավ սերմերու մասին։ Գիտես, առանց սերմելու ոչ մի բան չի հնցվիր։ Ոչ մի բան չաջիրալ։ Հիմա ես հոստեղ Աստծո խոսքը կկարդամ, Աստծո խոսքը կսորվեցնեմ, ինձ ել ցեզիալ, որովհետեւ այդ սերմերու զորությունը մտնեմ իմ սրտերու մեջ, եւ ինչ ծնի հավատք։ Որովհետեւ այդ հավատքի հիման վրա մենք բժշկություններ ունենանք, հրաշքներ ունենանք մեր կյանքի մեջ։ Ուրիշ բանով սել, ուրիշ բարերով սելու համար հրաշք հնցելու համար հավատ պիտի ցանես։ Ինչ? Ոչ թե աղոթես։ Բոլորը կրնան աղոթեն, բայց առանց հավատալու։ Կրնան աղոթեն թերա հավատությամբ, կրնան աղոթեն անհավատությամբ։ Ու վերջը գսե ամենքը ապշած մնացին։ Հիմա եկեք տեղ մնալ բանանք, որ շատ կարևոր է, ամենա զորավոր բժշկության մասին տեղեր, տեղերը մեկը Հովանես առաջին գլուխ առաջին խոսքը Հովանես առաջին գլուխ առաջին խոսք Ով գիտե ասի կոց անգիր Հովանես 1:1 Կարևոր է իր բանը Սկիզբեն էր բանը կամ խոսքը Եկեք բանի տեղը խոսքսենք որով խոսք Խոսքի հին ձևն է բանը։ Բան ասել կնշանակի խոսք ասել, խոսք լսել։ Ըսի եսավ։ Սկիզբեն էր խոսքը, ու խոսքը Աստծո քով էր, եւ խոսքը Աստված էր։ Լսեք թե չէ, խոսքը Աստված էր։ Խոսքը Աստված։ Որո՞ մասին է խոսքը։ Հիսուսի։ Անիկա սկիզբեն Աստծո քովն էր, ամեն բան անով եղավ։ Ինչով եղավ։ Ինչով չէ որմով ամեն բան անով եղավ խոսքով եղավ ամեն բան եւ առանց անոր բանը չեղավ ինչ որ եղավ խոսքով եղավ առանց անոր բանը չեղավ եւ կյանքը անով էր ու կյանքը մարդոց լույսն էր եւ լույսը խավարի մեջ կլուսավորեր ու խավարը զանիկա չճանչեցավ Ուրմ խոսքը կար խոսք Աստծո քով էր, խոսք Աստված էր, խոսքի իջավ եկավ խավարի մեջ, լույս եկավ կյանքի մեջ, բայց իրեն չճանչցան։ Ուրիշ բառով ասելու համար,
ովքեր որ խոսքը չեն ճանչնար, լույսը չեն ստանար եւ այդ խոսքի հետեւեցած զորությունը չեն ճաշակեր։ Ինչու ես ասիսի ամենա զորավոր բժշկության տեղն է, որովհետեւ բժշկությունը խոսքով է։ Խոսքեն կծնի հավատքը, հավատքը գուկա ինչ են լսել են։ Իսկ լսելը Աստծո խոսքեն։ Ուրեմն ամեն բան Աստծո խոսքով եղավ։ Արևն ու լուսինը, որ կախված են եւ տիեզերքի մեջ են, Աստծո խոսքի հիման վրա կախված են։ Երկրակունտը, որ ասանք որևէ մեկ բանի մեջ չկախված, օդի մեջ ասանք մնացած է, Աստծո խոսքի հիման վրա է։ Տերս երը, որ կեցիր տեղդ։ Ով գմորնա ադեններ իրեն արյունը շրջանառության մեջ տնե։ Գիշերները մարդ ես, պարկար ու հանկարծ մորցար, որ արյունը բդդի։ Կամ ով գմորնա ադեններ շնչե եւ ընտանիքի անդամները ալարմ գլարեն, գսեն, որ շնչե, յա։ Գացեր մեջ մարդ, որ գմորնա շնչելը։ Հետո ժամուկի ես կանցնի, գսեն, ամա, պիտի շնչեմ։ Գատ պեսի մարդ, չէ։ Ով դրեր է ադի մեր ներսը։ Դուն հոգ չի ստանիր, ինչպես կշնչես նույնիսկ։ Բայց կշնչես դուն։ Աստված քո մեջը դրեր է ադ անդադար ադ կառավարումը, որ դուն հոգ չտանիս, բայց ինքնակառավարվող ես դուն։ Արդյոք հրաշալի չէ։ Ով սեր է մեր ներսը կեդեր կան, գիտեք որ մեր ներսը կեդեր կան։ Արյան կեդեր կան, որոնք որ մեր երակներու մեջն են։ Անընդհատ գոսի, Տեր իր խոսքով վրա, ասե ինչ որ եղավ, ամենը խոսքով եղավ։ Բժշկությունն ու հրաշքները խոսքով կլնան։ Ամեն ինչ որ եղավ, խոսքով եղավ։ Փառք Տիրոջը, երբ խոսքը գուքա, սերմնացանի պես է, անցյալ անգամ սերմնացանի առակը մենք կարդացինք։ Սերմնացանը ելավ ցանելու։ Որոշ խոսքեր ուր ընկան, սերմնացանի առակ գիտեք, որ խոսքի մասին է։ Ճամփայի եզրը։ Հիմա հոստեղը կան մարդիկ, որոնք խոսքը գլսեն, բայց գիտեք ինչպես գլսեն։ Վերևից այն ավելի լավ գլսեն, քան թե աստեղից այնը։ Գետրոնացիր խոսքի վրա։ Որ խոսքը լսես, որ քու հողդ ներսի թին եղած հողդ, բարի հողը լա, ոչ թե ճամփայի եզրը լա, կամ փուշերն ու տատասկները լան, կամ ժայռոտ ապարաժոտ տեղը։ Այլ ասե Տեր իմ Աստված, այն խոսքը, որ ես կլսեմ, գուզեմ այդ խոսքը լսելով իմ մեջս հավատքը ծնի։ Եվ այդ հավատքը, որ ծնի, հրաշքին ծնունդ կուտա։ Ամեն։ Երբ Աստծո խոսքը գուքա մեր մեջ եւ հանկարծ գհանդիպի հավատքին, բարև հավատք ջան, հրաշքը կծնի։ Ու շատի լսեք, երբ որ Աստծո խոսքը գուքա եւ գհանդիպի մեր մեջ եղած հավատքին, հրաշքը կծնի։ Բայց եթե որ Աստծո խոսքը գա եւ հանդիպի անհավատությանը, հրաշքը չի ծնիր, այդպես էլ կմնա եւ Տերալ մեկադալ ապստամբություն ինչ ուներ։ Հասկանալի է, չէ՞։ Այսինքն Աստծո խոսքն է, որ հրաշք կգերտե, երբ որ կհանդիպի մեր հավատքին։ Ասե հետս միասին, ասե Աստծո խոսքն է, որ հրաշք կգերտե, երբ որ կհանդիպի մեր հավատքին։ Աստծո խոսք առավել հավատք, հավասար է հրաշք։ Ով գուզե այսօր լա հրաշքը։ Դե քո մեջը թող հավատքը աճի այս խոսքի հիման վրա, որ դու ունենաս քո հրաշքը։ Գիտեք, ծառը պատկերացնենք կամ ծաղիկը, ինքը ինչպես կանաչ գույն կլա, ինչպես կծաղկի։ Երբ որ հյութ քաշե իր մեջ, օշարակ, ջուր քաշե իր մեջ, կվերցնե եւ կտարածե իր մեջ եւ ատի ծաղկած կլա։ Գասկինակ, չէ՞ ինչի մասին է խոսքը։ Այդպես էլ մենք ենք նույնը։ Մենք պետք է կարենանք հյութ քաշենք, վիտամիններ քաշենք մեր մեջ, հոգեվոր վիտամիններ մեր մեջ քաշենք, որ սկսի ծաղկի։ Ադի հրաշքներն են, նշաններն են, այդ ամեն գեղեցիկ բաներն են, որ մեր հետ կկատարվի։ Փառք Տիրոջը։ Բայց եթե դու ներսդ այդ հյութը, այդ օշարակը չես քաշեր, չես ընկալեր քո ներսդ, չես ալ ծաղկիր, այդպես չորալ կմնաս։
Ես աստվածաշունչից մեջ իմ արևելահայերեն աստվածաշունչի մեջ օր մնակ արթացի տեղը ու այդ տեղեն ես օգտվեցա որ անց մկա որ իր աստվածաշունչի մեջ հոգևոր անց է այդ առաջնորդ է որ իր աստվածաշունչի մեջ ամեն բժշկության տեղերը կանաչով ներգերը ուր որ հրաշք հրաշք նշան կա հոնդեղը կանաչով ներգերը եւ հետո ուրիշ տեղ մնալ կարդացի որ օրմը Սուրբ Հոգին ասեր է այդ մարդուն որ հիվանդ եղեր է ասեր է ամեն այդ տեղերը որ կանաչով նշեր ես գնա կարդա ինչ որ բժշկության հետ կապված տեղ կա ամենը կարդա սկսեր է միայն այդ տեղերը կարդալ ասենք 10-ը հրաշք կարդացիր կամ 20-ը հրաշք կարդացիր գիտեք հավատքը այնքան աջեր է որ կրծեր է ինքը տպնալ տիրոջը եւ բժշկվել Քեր բնական բժշկություն ապրել։ Ես ասեցի ձեզի խորհուրդ կուտամ, ձեր աստվածաշունչի մեջ նշումները ունեք հենց բժշկության համարները, որ երբ որ տեղը գցավի ու գսկաս, որ ինչ-որ սխալ բան կա, բաց կարդա ու վրա թրճագե։ Լավ բան է թե լավ բան չէ։ Փորձեք, կտեսնեք։ Փառք Տիրոջը, այսինքն ուրիշ բանով ասելու համար եկեք խոսք ցանենք, որ հրաշք քնցենք, որովհետև ամեն ինչ խոսքով եղավ եւ առանց խոսքի ոչինչ չեղավ, ինչ որ եղավ։ Կարոզես ավետարանը, կհրճակես ավետարանը, անկարելի է, որ այդ օր արդյունքը չտեսնես։ Իրապես, ոչ թե պարապ-պարապ խոսքեր, այլ արմատը ճիշտ է լա։ Որևէ մեկուն հարցնես, ես գավատա, սկսի հա գավատամ։ Այնքան դյուրին ես էլ հա, որով նույնիսկ մարդ կռնաս, չէ, ասենք, տեսեր ես, որ կամշնամ, ասեմ, որ չեմ հավատար։ Ամենակ ասեն, ես գավատամ։ Ես դեռ չեմ տեսած մարդ, որ ասեմ գավատաս որ աղոթեմ չէ չեմ ավատար է չես ավատար չեմ ալ աղոթեր ասե մենք պետք է հավատանք որ հրաշքը գործե մեր կյանքի մեջ այդ նշանները տեսնելու համար պետք է հավատք հավատքը երկար ձերք մնե որ գտնաս աստծո հավատքը ասե հետս միասին երկար ձերք մնե որ գտնաս աստծո Այսօր տպավ կբժշկվի, այդ կնոջ հիշեք, բազում տարիներ այդ կինը չէր բժշկված։ Մտքի մեջ սավ, ես ելեմ, երթամ, տպնամ Հիսուսի փեշին ծայրին ու պիտի բժշկվեմ։ Այդպես էլ եղավ։ Գնաց, տպավ եւ բժշկվեցավ։ Եվ Հիսուսը ով ինձի տպավ։ Աշակերտները շվարած եկան ասին, «Է, խճողում է, ամպոխը կուտակված է»։ Ամենա քեզի կտպնա, չէ՞ սա մեկը հադուկ ձևով տպավ, որով իմ ներսես զորություն գնաց։ Ինչեն էր այդ բժշկություն ինչեն եղավ։ Ինքը լսեց Աստծո խոսքը, խոգաց այդ օր մասին, որ կարելի է տպնալ Հիսուսին, ոնդեղը բժշկված լալ։ Հենց այսօր թունալ կմտածես հենց հիմա խոսքի ադեն, կլսես խոսքը, կմտածես, որ Տեր իմ Աստված ամենավերջած խոսքեն հետո կամ ընթացքին, երբ որ գուզես, գուցեր կտե։ Բիդի տպնամ քեզի Տեր ու բժշկությունս առնեմ։ Հրաշալի չէ։ Փառք Տիրոջը։ Մեր ամեն բանի սկիզբը խոսքն է, ամեն ինչի սկիզբը խոսքն է։ Ինչպես մարմինը ունի հոգի, գլսեք, մարմինը ունի հոգի, այդպես էլ գսես այդ մարմինը որ հոգի ունի, այդ նույն բանը ինչ որ խոսքն ու հրաշք իրար հետ։ Լավ համեմատություն է։ Դու գիտեք որ մենք հոգի ենք, մենք մարմին չենք։ Շատ մարդիկ կմտածեն, հա, սի սևակն է։ Բայց դու իսկական սևակին չես տեսնել։ Ադիմ ներսն է։ Իրական եսը հոն գաբրի, ասա ոս գաբրիմ, որ 10 տարի հետո գնայս կրնա չճանչնաս։ Սասի դուն ես։ Փոխվել ես շատ։ Քերցեր ես, նիհարցեր ես, աս իղերեսան իղերես, մենք կփոխվինք մարմնով։ Հիմա հոս, մենք մարմնին հոգ տանելու համար ի՞նչ կնենք։ Մարմնի համար սնունդ կուտանք անընդհատ։ Վիտամիններով կկերակրենք մեր մարմնին։ Բայց շատ մարդիկ իրենց հոգի կերակուրը չունին։ Իրենք միայն կմտածեն, որ հա, երթամ հիմա աղվոր բրինց ուտեմ, կամ չեմ գիտեր կրեմ թումով, չեմ գիտեր ինչ ուտեմ, ինչ ասեմ, շիշտաուխ ուտեմ, հավի միս, լավ պրոտեին է ադի։ Կաջիմ Բա հոգիդ համարով դի պրոտեին տա որ դու աճես։ Աստծո խոսքը, որ մենք կլսենք, ադի մեր հոգի համար կերակուր է։
ողբալի են այն մարդոց վիճակները, ողբալի են, որոնք որ չեն գիտեր, որ հոգին ունի կերակուր, եւ իրենց հոգին դեպի մահը կընթանա։ Սարսափելի է, գյուծվի։ Ուրեմն Հոսեայի հետ էս միասին, հոգին ունի սննդի կարիք։ Սա հենց հիմա մեր սննդային ընթրիքն է, հենց հիմա մեր հոգևոր ընթրիքի համար է եկած տունոս։ Դու գիտես, որ եթե եկել ես տուն հոստեղ կերակուր ուտելու, որի անունն է Սուրբ Կերակուր, որը Աստծո խոսքն է։ Դու եկել ես ուտելու, որ աճի քու հոգևորը, քու հոգևոր ցերքերը աճին տուն հրաշքդ վերցնես։ Եվ վայելես Տիրոջ ներկայությունը։ Եթե ձեր կյանքի մեջ խոսքը չլա Գետրոնը, ուշադիր լսեք, եթե քու կյանքիդ մեջ խոսքը Գետրոնը չլա, կրնանք ասենք դու ոչինչ չունես։ Դու ունես որևէ բան, բայց կրնանք ասենք, որ ոչինչ չունես։ Որովհետև այն ունեցած տալ, որ ունես, եթե խոսքի հետ համաձայն չէ, չունեցած կաշվվի։ Մարդիկ կան, որ ոչ մի բան չունին։ Ոչ մի բան չունին։ Ֆիզիկապես նա ինքը չունի, բայց ինքը հոգի մեջ ունի։ Ինքը հոգի մեջ ունի։ Ես մեկ հատ բամը հրաշքը պատմեմ ցեզի, Դեյվիդ Յոնգի Չոյի հետ տեղի ունեցածը, ինքը հզոր Աստծո մարդ եղել է, որ նույնիսկ իրեն ուրիշ երկրներու, օրինակ Գվատեմալայի ղեկավարը, նախագահը անձամբ դիմավորել է այդ քարոզիչին, եւ ինքը եղել է այդ Դեյվիդ Յոնգի Չոյի վարորդը։ Երևակայ դուն կերտաստեղը քարոզելու քեզ երկրի նախագահը գուկա, եւ ինքը գվարե քու մեքենան, քու օտոն ինքը գվարե։ Երևակայ սատպիսի բամը, գարե գարձես դուն չի երևակայեցիր, բայց ինքը չի երևակայեց, ինքը եղեր այդ բանը հետը։ Օրը ինքը հավատքով կստանա շատ աղքատ վիճակ եղեր է հարավային Կորեայի մեջ եւ այլն, որ տունի մեջ բամը չի ունեցած եւ հոն հեծանիվը, հեծիկը եղեր է շատ կարեւոր բամը եւ տունի մեջ նույնիսկ սեղան չի ունեցած։ Աստծո հոգին իրեն ասել է, որ գնա եւ ընկերներուդ վկայե, որ դուն հեծանիվ ունես եւ սեղան ունես։ Հեծանիվ եւ սեղան։ Ինքը գերտա, բայց քսի Աստված իմ, ես չունիմ, ինչպես ասեմ, որ ես ունիմ։ Բայց Աստծո խոսքը գուքա, որ դուն ունես ասի։ Երբ որ գերտա ինքը ընկերներուն քսի, գիտեք ինչ, ես արդեն հեծանիվ ունիմ եւ սեղան ունիմ, ընկերները քսեն ցծուր ուր է ու գխնտան։ Գիտեք ինչ կպատասխանե։ Քսի ես դեր հղի եմ գսե։ Ես իմ ներսիտին կտեսնեմ այդ հեծանիվը եւ սեղանը։ Այսինքն դուն քու հրաշքով հղի պետք է լաս։ Կասկնակ թե չէ, ադոր համար սերմեր պետք է ցանվի։ Դու գիտեք, որ մենք նույնպես սերմերով ենք, մենք մայրը պետք է սեր մառնի, չէ՞, որ հայրիկ են, չէ՞, որ երեխան ծնի, նույնպես հրաշքը։ Եվ ադի գուկա Աստծո խոսքեն այդ սերմը կցանվի ու հրաշքը կծնի։ Առանց սերմի ինչպես լի ծնի։ Այսե հրաշք չկա առանց խոսքի։ Ու ես հենց հիմա նստած հենց այդ խոսքը մտի կնեմ, ասե հենց իմ նստած խոսքս մտի կնեմ, ու ես իմ հրաշքը կունենամ շուտով։ Ամենով հավատաց։ Բոլորդ հավատացիք։ Հալելույա, հաջողեցանք։ Սաղմոս 107:19-22, եկեք բանանք։ Սաղմոս 107:19-22, այնքան հրաշալի տեղ է, գսես բանացև ու գաղտնիք է։ Սաղմոս 107:19-22, Տիրոջը կաղաղակեն իրենց նեղության մեջ, Տիրոջը կաղաղակեն իրենց նեղության մեջ, եթե հանկարծ նեղության մեջ լան, տեսեք, կսկսեն աղաղակել, 19-րդ խոսքեն սկսած, Սաղմոս 107, Տիրոջը կաղաղակեն իրենց նեղության մեջ ու կփրկե զանոնք իրենց տառապանքներեն։ Սիրելիներ, Աստված մեր տառապանքներ են գուզե մեզի փրկել, ու մենք պետք է աղաղակենք։ Հենց այսօր էլ աղաղակ կբարձրացնենք Տիրոջը, որ փրկի տառապանքներն այ մարդոց, ովքեր որ հիվանդ են, եւ նաեւ այ մարդկանց համար, ովքեր որ դիդենալ մեզի։ Հիսուսի անունով լամ բժշկված։ Իր խոսքը կղրկե ու կբժշկե զանոնք։ Ինչը կղրկե։ Գիտեք, կարելի էր գրել, օրինակ, եթե ես լա իմ կարճխելքով կգրեի, իր զորությունը կղրկե։ Իր զորությունը կղրկե եւ կբժշկե զանոնք։ Բայց ոս գրված չի իր զորությունը, գրված իր խոսքը կղրկե ու կբժշկե զանոնք։
ուկազատե զանոնք իրենց կործանում են 21-րդ խոսքը կործանում են ազատան հոս քայլ առ քայլ արջև կերտա թող գոհանան տիրոջ մեն իր ողորմության համար դուք տեսաք ինչ կատարվեցավ ամեն ինչը բժշկությունը հրաշքը իր քայլերն ունի հերթական առաջինը աղաղակ իրենց նեղության մեջ Տերը փրկեց անոնք իրեն տարապանքներեն ինչպես իր խոսքը ուղարկելով եւ բժշկելով զանոնք չբրծավ ոստեղը պատմությունը եւ կասատե զանոնք իրենց կործանում են Ա հիմա ազատեցանք ինչ մտինենք մենք ինչու ամեն անգամ երբ որ ոստեղը ծառայությունը կվերջանա մենք սկսենք երկրբակել ու գոհանալ տիրոջ մեն որովհետեւ մենք գոհությունով պիտի վերջանա ամեն ինչը գոհությունով կսկսենք գոհությունով կվերջացնենք ամեն Թող կոհանան տիրոջ մեն իր ողորմության համար։ Իր երած հրաշքներուն համար, որ մարդոց որդիներուն հրավ։ Գողության պատարակներ թող մատուցանեն ու անոր գործերը ցնծության պատմեն։ Ինչ հրաշալի էր այսօր ընդրված փառապանության երկերը։ Ես չեմ գիտեր, դուք խոսքը գիտակ ինչի մասին էր, որ ընդրեցիք, թե չէ։ Իրենք ընդրեցին. Եկեք ցնծության պատմենք, մեծ արենք, արքային տեսեք, աս բարերն են։ Ցնծության պիտի պատմեն Աստծո գործերը։ Հրաշքդ ունեցար։ Մի թող չմնա այդ հրաշքը փորիդ մեջ։ Ծնավ այդ հրաշքը, երեխա որ կունենաս ինչ կնես։ Բոլորին քսես տեսեք։ Գանես Facebook-ը տնես քսես, բեբեքը եկավ։ Նոր մարդ եկավ այս աշխարհ։ Հրաշքդ ունեցար։ Հրաշք հրավ Տերը, նշան հրավ կյանքիդ մեջ։ Մի ասանք եցիր, հա։ Եվ շատ կաս եկեղեցի մեջ ամոթը։ Եվ մերձավոր արևելյան մշակույթի կսես անպաժան մասնիկն է այս ամոթը։ Ովքեր բժշկվեցան, սկիզբեն աս, քանի 12-րդ տարին արդեն ծառայմոս։ Ովքեր բժշկվեցան։ Դեմքերնին ասե։ Տխուրա չեն, հա։ Ասանք չեն ուստի։ Ասանք որ նստինք հասկնաս որ բամը սխալ է, հետո գուցե սխալը շտկել։ Իրենք ասանք են։ Իրենք ուրախ են։ Ո՞վ է բժշկությունը ստացած։ Ասի երևի ես ա օրմը սխալ սերմ ցանեցի ու հնցեցի։ Օրմը իմ ավակս աղոթեց բանի ժամանակ, տնային խմբակի ժամանակ, որ հոս մեկը գա, հենց հիմա լեզուներով աղոթքի թարգմանությունը պիտի ստանա։ Աստված ասավ, որ կստանա մեկը։ Ու ես հանգարց աղոթքի ժամանակ սկսա հասկնալու իր կինը ինչ խոսի լեզուներով, հրեշտակներով լեզուներով խոսի, ես հասկանամ։ Աստծո մասին կպատմեր, բայց բարեր կխոսեր, որ շատ զորավոր էր, Աստծո գեղեցկությունը կնկարագրվեր, ինչպիսին է Աստված իր փառքը եւ այլն։ Հետո վերջ աչքը բացավ, ո՞վ է այդ մարդը։ Ու ես հետո գնցեմ մինչև հիմա։ Հետո բայց որ աս դուրեն գելենք, օրինակ դուն գերտանք, կամ վերջը որ գմոդենան մարդիկ գիտես հետս ինչ եղավ ասանք եղբայր քույր ինչու շուտ չսիր գսե ցնծությամբ պիտի երտաս պատմես թե Տերը ինչ հրավ քեզի գողության պատարակները ասի գողության պատարակ գիտես որն է գողության պատարակը ատի չէ որ հենց որ որով պատարակ բառնա չէ ուրիշ ձևով գասկնանք հիմա հենց մեկը բժշկվավ խունգը գառնե ասանք կնե չէ օրինակ հենց օրինակ Աստեղ սկցավի, ահ բժշկա, ուր է խունգը, չխկալա, չխկալա, ասի, աստոր մասին չի խոս, գողության պատարակ, այսինքն ինքը գոհան փառք է ստեր, սրտան, շնորակալություն, մատուցանելով տիրոջը, գասկնակ չէ ինչի մասին է խոսքը, որ բարերը չէ, որ մենք հայ ենք ստիպած պետի բանանք, ո, բժշկվեր եմ, կողս բժշկվավ, յալա, պատարակ, գողության պատարակ, ադի այդ անուշահոտ խունգն է, որ բարձրանա տիրոջը, կու բերանե այդ, Գլսես թե չէ, գսե ուրիշտեղ գսե ադի սուրբերուն աղոթքն է։ Ամենազորավոր բանն է, որ դու կգոհանաս տիրոջ մեջ։ Ադորով կսկսենք ծառայությունը, ադորով էլ կավարտենք ծառայությունը։ Գողություն քեզի Տեր, որ մենք կանք եւ գողություն քեզ Տեր ամեն ինչի համար։ Ամեն։ Ուրիշ խոսքով ասելու համար գացի ռեստորան հաց կերար։ Վերջը մատուցողին կամ խոհարարներուն ինչ գնես։ Մի կա շնորհակալություն չես ասեր։ Տայի բկտիր։ Կլլագզու։ Նման ճաշակ ես հոս կսենաս։ Կսես չէ շնորհակալություն շատ համեղ էր։ Իբ Աստված որ քեզի քու կյանքիդ մեջ ինչ որ բան մրավ, չսես իրեն գողության պատարակ մը չմատուցանես իրեն, չսես Տեր ջան շատ լավ էր։
Parkester. Halleluya. Մեկը հավատաց ոստեղը. Առակած 4:20-22 եղբայրս գրնաս կասնվակես. Առակած 4:20-22 համարը. Հոստեղը որդյակ կա ընդհանրապես։ Որդյակ, ասու զավակ։ Լավ, դուստրիկ կա հոստեղը, ավելի համարձակ դուստրիկներն են։ Որդյակ իմ, առակած 4:20-22 Շնորհակալություն որդյակ։ Աս որդյակները մեկն է ստում։ Որդյակ իմ, մտի կրե իմ խոսքերուս։ Քու ականջներդ իմ խոսքերուս տուր։ Աստված բան գուզե մեզ, ինչ գուզե։ Ասի չէ։ Աս չէ միայն։ Ներսի ականջ հասկացողություն կա, դի ներսիդ հոգին է, որ մտիկ կնե տիրոջը, որով ասի կրնա դիզայնի համար ըլա։ Դու գիտես կրնալ, ես հիմա խոսիմ դուն մտկերով, հմուսի համար սիսերը մորցեր է իր օրինակ։ Ես լուրջ գաղտնիկները կուտամ դուն խոհարարական գաղտնիկ։ Սխտորի փոշին խառնեմն է, ասի գաղտնիկը հմուսին։ Դու կրնան ասոր մեջ ըլաս։ Դու վերջը չմտածես քո բժշկության մասին։ Դու մտածե արդեն կրնաս հանկիստ մտածես աղվոր հումուսի մասին, որը աղվոր գիճն է։ Միայն հատի կմտածես դու։ Բայց իսկ ավադամ, դուք շատ սուպեր հոգևոր մարդիկ եք, ձեր աչքեր են գերևի, որ ձեր ականջները հիմա տվեր եք տիրոջ խոսքին, Տերը գուզե, Տերը քեզ մեջ բամը գուզե, գուզե որ դու ականջները հոգևոր 10 իրեն։ Քու ականջներդ իմ խոսքերուս տուր, պիտի խոսքը տու, իր, տիրոջ խոսքն ու քու ականջը իրար հետ հանդիպին։ Սա Տեր Աստված, գուզեմ, որ քու խոսքս հանդիպի իմ հոգևոր ականջին։ Այո, ֆիզիկականով կմտնե, բայց կերտա մեր հոգևոր ականջի մեջ ու հոնդեղը կսկսի հրաշքի արարողությունը։ Կլսես թե չէ, չափազանց կարևոր է ասի։ Եթե դու հիմա խոսք ուշադրության մտիկ չես ներ, վեճ հրաշքիդ մարդին է մորցիր, որով պայման կա, հրաշքիդ համար պայման կա, ասե Տեր, թող կենթանանա այս խոսքը այսօր իմ կյանքիս մեջ, այս սերմերը, որ կցանվի քո բերանե Տեր, թող այսօր զորավոր, ասենք հրաշքներ բուսնին, անոնք քո աչքերուտ առջև են, թող չհեռանան, թեկուզ այսպես, աչկեր ու դարչև են աստծո խոսքերը չէ հերանան։ Զանոնքու սրտիտ մեջ պահե, վասնզի անոն կյանք և զանոն կտնողներուն և անոնց մարմնին բժշկություն են։ Այսինքն ա սերմը, որ մեր մեջ ծանվեցավ, ինքը չի գրնար մեզի կյանք չտալ։ Սիրելներ, Վարգյամ դատարտամ և խոսիմ անցի մասին, որի անուն էր Մարիամ։ Ինձի համար հատուկ հերոս է ինքը, հատուկ Հիսուսի մայր Մարիամը։ Եկավ մեկ այցելություն, նրա վսավ դուն հղի ես, պիտի հղիանաս։ Գիտեք ինչ պատասխանեց, շատ տրամաբանական պատասխան տվավ, վսավ ես այր չեմ գիտեր, տղամարդ չեմ տեսած։ Հասկնալի ինչի մասին է խոսքը։ Սա ոչ Սուրբ Հոգի են։ Ինչ կկարծեք Մարիամը ինչով հղիացավ, կներեք, որ ինչով կսեմ սկիզբը, որովհետև հայերենով աս հարց պիտամ, իրականության մեջ պիտի ասեմ որմով, ումով արևելա հայերեն, ով Մարիամը հղիացավ խոսքով։ Եկավ մեկը խոսքը սավ իրեն, բայց ինքը չսավ, ով ատի ինչպես կլա, չլար։ Ադոր համար տրամապանական բաներ կան, և կա տրամապանական բանը, բայց ինքը տրամապանությանը չտվավ, ինքը հավատքով ընկալեց այն խոսքը, որ ստացավ հրեշտակեն։ Սավ գղիանա, սավ ամեն աղախինդ համացայն է։ Ինչ որ ասես համացայն է, ու ինչ եղավ, հրաշք ծնավ։ Գիտեք ով ծնավ հրաշքներ արարողը, հրաշքով եկավ այս աշխարհ։ Ով է մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսը,
խոսքով մը Մարիամը բերեց այս աշխարհ։ Հավատքով ընկալեց եւ ծնավ այդ հրաշքը։ Բայց ինքը հրաշք չէր, ինքը հրաշագործն էր։ Բայց ինքն է հրաշք է։ Մեր Աստվածն է հրաշք է։ Ամենամեծ հրաշքն է մեր հրաշագործ հրաշք Աստվածը։ Ամեն։ Գաղտնիկները հոսե, վասնզի անոնք կյանք են զանոնք գտնողներուն։ Այդ խոսքերը, որ մեր մեջ կցանվին, այդոնք կյանք են, ով որ կդավ այդ խոսքերը։ Եվ անոնց հստակ կսե, մարմնին բժշկություն։ Վերջը 10 հոգի պիտի մոտենամ, բոլորի համար աղոթ պիտի լա, բայց ես այդ 10 հոգի համար պիտի աղոթեմ, 10 են ավելի, նո, չեմ գիտեր, Աստված հատուկ սրտից դրեր է, ու ես այդ խոսքը գրելու ընթացքին, անբուժելիներու համար հատուկ տուն պիտի աղոթես, անբուժելի հիվանդություններու համար։ Մատթեոս 9-րդ գլուխ 35-38-ը, ֆանտաստիկ տեղ է ժողովուրդ, բացեք, Մատթեոս 9-րդ գլուխ 35-38-ը, ուշադիր լսեք, քայլեր կա ոստեղ, այս քայլերը հենց հիմա մենք կկատարենք, Հիսուսը գբդդեր բոլոր քաղաքներն ու գյուղերը եւ անոնց ժողովարաններու մեջ, Հիսուսը ինչ կներ, գբդդեր բոլոր քաղաքներն ու գյուղերը եւ անոնց ժողովարաններու մեջ, ասեմ մեկ, հոսկրված շատ մեկը, գսորվեցներ ու երկրորդ գքարոզեր արքայության ավետարանը, սորվեցնել ուրիշ է, քարոզել ուրիշ է, քարոզելը ավելի կրակով ինչ-որ բանի մասին պատմել է, բայց սորվեցնելը թուն քարը քարի վրա շարելու պես է, մանրամասն, ուսուցչական, վարտաբեդական բաներ են ասոնք, գքարոզեր արքայության ավետարանը, առաջի քայլը ինչներ, սորվեցներ, Ղուկաս 5:17, այդ որ բորալով այդ ցայն լսեցի, ի՞նչն էր հոնդեղը, Հիսուսը նստած ի՞նչ կներ, գսորվեցներ ու հանկարծ ի՞նչ կար հոնդեղը, Աստծո զորությունը կար անոնց բժշկելու համար, գրված չէ, հանկարծ ասան, կեր դար, ծուկ մտեսավ, հետո դարձավ, հա, բժշկեց, Հիսուսը միշտ գաղտնիկը գիտեր, կցաներ, աճ ու ցախ ինքը ցանելու մեջ էր, ինքը ամենալուրջ սերմնացանն էր, ինքը գիտեր, որ առանց այդ սերմերու հրաշքներ ու նշաններ պիտի չլա։ Տեղը նույնիսկ ցաներ էր, բայց չաջավ։ Հարազատ իր քաղաքի մեջ Հիսուսը սերմ ցաներ էր, նորեն խոսեր էր արքայության ավետարանը, նորեն սորվեցուցեր էր, բայց գիտեք մարդիկ ինչպես կմտածեին, ոնտեղը կսեն, ասի ով է քա, Հիսուսը չէ՞ մը, չմարեմ դա հայկական ակսենտով ասեմ, Հիսուսը չէ՞ մը, Հովսեփի որդին չէ՞ մը, Հիուսնը չէ՞, ադաղցակործ Հիսուսը չէ՞ մը, անոր մայրը, եղբայրները, քույրերն ամեն հետ կաշխատին։ Դուք գիտեք, ամենասկիզբը այս ցավին արժանացել եմ ես ոստեղը։ Եկել է երիտասարդ տեսք ունեի ու գսել Տեր Աստված, ինչ մի ծերածոր։ Լուրջ այդ բանը եղել է մեջս։ Եկել երիտասարդ 27 թե 20 քան տարեկան է եկաոս։ Հենց Աստծո խոսքը կխոսի, գսեն Աստղանով է։ Օրինակ տեղերը եղել են ասենք մեր հովիվը գած ցեզի համար աղոթե է օրինակ։ Հետո գացեր ենք այդ աղոթելու, որ մտեր ենք, որ աղոթեն կամ պատվելի կսեն հոստը, մեր պատվելին քա աղոթե ցեզի համար, մի կամ մտեր եմ ներս, պատվելին կփնտրեն։ Ասեմ ի՞նչ կաչկա։ Պատվելին ուր է, չեգավ։ Ասեմ ես եմ, հայլի մեջ նայի, որ ես եմ, թե չէ, դու ես պատվելի, հա, մին քիչ մասանք բեղով, մորուկով, չեմ գիտեն ինչ, մեծ կպատկերացնենք, ասի այդ բոլոր պատվելիներն այդ չոջուխալ եղեր են, երեխա եղեր են, ասի այդ անգալ կլլա պատվելի, մինչև որ անցնի այդ ճանապարով, չեր մկնա, ադանք կվարվեին ու չեին ստանար այն ինչ-որ պիտի ստանային,
անարքանքը կար, այսինքն նույն անարքանքը ստացավ Աստծո մարգարեները մեկը, երբ որ Երեմիա այդ խոսելով խոսեցավ Տերը, սա ոչ ոք չանարքեք ու մանկությունը։ Գասկնակ թե չէ, աս պատճառով չէին բժշկվեր ու կսե Հիսուսը իր հարազատ քաղաքի մեջ չկրծավ բժշկություններ ու նշաններ ու հրաշքներ ընել։ Ասեք ամենակարող Աստված, ասեք ամենակարող Աստված չկրծավ։ Ասի ինչ խոսք ես դու։ Ասի խոսք չէ։ Ասի աննորմալ բան մսի ես։ Ամենակարող Աստված Հիսուսի միջոցով չկրծավ հրաշքներ նշաններ ընել։ Ինչու՞ պատճառն է կրված է անոնց անավատության պատճառով։ Ուստի կսորվեցներ, կքարոզեր արքայության ավետարանը և կբժշկեր։ Երրորդն է բժշկությունը, ժողովուրդ, առաջի երկուսը մարդիկ չեն ուզեր։ Ցածացանք յա։ Գիտենք ադի, ուրիշ բան մսը, նոր։ Այ երբ կաս նորություն է BBC News քիչը խոսես, հետաքրքրությամբ ասանք կլսեն։ Հիմա որ սկսեն ֆիլմ պատմել, չէ՞, քնածած մարդիկն է կարդնեն, շատ քիչ են, 1 կամ 2 կամ 1.5։ Ասանք որ նստած են, չեն դիմանար, մեկ հատ գելնեն, մեկ հատ սիգարետ մը գծխեն, այ իման հեքիաթ մը պատմեմ, ուրեմն գլաչնլար, ասանք բաներ որ պատմեմ, ասանք մտիկ կնեմ։ Հինց Աստծո խոսքը կբանը նորեն բացավ Մատթեոս ավետարան 20-րդ գլուխ։ Դուք բռներեք ձեր մեջ, որ պատմությունները ավելի շատ կսիրեք, քան թե որ կսենք Սուրբ Գիրքը հիմա կբանանք։ Բայց Հիսուս հենց այդ մասնավոր է տեղերը, և Հիսուս դու Հիսուս կերտարանանք տեղեր կսորվեցներ ինքը արդվնե իրիկուն, որ կկոչվի անաբատ։ Ջուր չկա, օդափոխիչ չկա, ու նստեր է ու ինքը արքայության ավետարանը կսորվի։ Մարդ մը գնաց սերմ ցանելու, ու դուն անաբատի մեջ նստած, չորցած բերնով, ջուր չկա, նստած, ասենք կլսես, թե մարդ մը գնաց սերմ ցանելու, քա անաբատ ուր սերմ դի ցանե։ Տեր ջան, սերմերը ցանե մեր ուղեղի մեջ, որ հոնդեղն է պտուղ տա։ Ամեն, կբժշկեր բոլոր ախտերն ու բոլոր հիվանդությունները ժողովրդի մեջ, բայց առաջի երկու գետադի չէ, սորվեցնել և քարոզել։ Ժողովուրդները տեսնելով անոնց վրա խղճած, վասնզի հոգնած ու ցիրուցան եղած էին հովիվ չունեցող ոչխարներու պես, այն ադենը սավ իր աշակերտներուն, հունցքը շատ է, բայց մշակները, ծառայողները քիչ են, ուստի հունցքին տիրոջ աղաչեցեք, որ մշակներ հանե իրեն հունցքին։ Նեղվեցավ առոց տեղը։ Այնքան գուզեմ, որ ես լամ Հիսուսի դարդ պարը կործածեմ, վիշտին պատասխանը, որ մշակ, եթե հանգարծ կդադարիս մշակ լալեն, ասեր է, թե Հիսուսի դարդը ավելացավ քիչմը, որով Տերը մշակի կարիք ունի, որ հունցքը շատ է, մեղք են մարդիկ, ընող գործ, ընող մարդիկ գուզե, ծառայողներ, եղբայր ամեն շաբաթ գրեթե կերտա Սիդոն քաղաք, Սայդա, ձեր մեջ են մարդիկ, գուզենք, որ լան լեցվին օթոյի մեջ 16-17 հոգի, ելեն երթան, հոնդեղը ավետարանը քարոզելու, սորվեցնելու, ուր որ տիրոջ զորությունը հանգարց պիտի ըլա անոնց հիվանդություններն ու ախտերը բժշկելու համար, ալելույա։ Ով է այդ մարդը ձեզ մեր, կա մեկը, ասի իմի չայլոց։ Մատթեոս 4:23-25, Հիսուս բոլոր Գալիլեա պտտելով, ինչ կներ, ասե պտտավ։ Եվ քրիստոնյաներն այսպես պիտի լինեն, գիտեք, չէ՞։ Ինչ կնշանակե քրիստոնյա։ Լավ, ինչ կնշանակե թմրամոլ։ Թմրանյութերու հետևորդն է ինքը։ Հիսուսի հետևողը ինչ պիտի լինի։ Հիսուսի պես լա։ Հիսուսը բոլոր Գալիլեա պտտելով, ես ուրտեղեն եմ եկած, ես Լիբանանց չեմ, ես եկել եմ ոս պտտելու։ Պտույտի մասին չէ խոսքը, ժայտա, հարիսա, ռաուշե, ադոր մասին չէ խոսքը, հա, կլա էլ, ադի էլ մեկ-մեկ կլա, ինշալլա յարա։ Բայց Հիսուսը բոլոր Գալիլեա պտտելով կսորվեցներ անոնց ժողովարաններու մեջ, արքայության ավետարանը կքարոզեր, ինչքան ա ցեզի ցանցալի էլա, մինչև չսորվեցնենք հիմա,
որպես քրիստոնյաներ միջաղոթ ենք, որով բդուղ վիճի դար։ Երրորդ կետը, ժողովրդի մեջի ամեն կերպ հիվանդությունները ամեն կերպ ցավերը կբժշկեր։ Ամեն կերպ ցավերը, ով ցավ ունի հենց հիմա, որ տեղը կցավի, ահ, ունի, մեկը կա գրիպ է հոն, դեղը գիծա, հենց հիմա ցավ կա, հենց հիմա ցավ կա։ Վերջ, ցավ է, փամը չէ։ Ինչու կա ամշնակ որ, հա ցավ է, ինձ օրինակ հիմա ոչ մի տեղ չցավի։ Միայն քիչ առաջ ուղեղս կցավեր ցայներ են, հիմա անցավ փառք Աստծո։ Անոր համբավը բոլոր սուրյա տարածվեցավ եւ բերին անոր բոլոր հիվանդները, որոնք կերպ-կերպ ցավերով, տանջանքներով կնեղվեին եւ դիվահար լուսնոտներ, անթամալույցներ եւ բժշկեց զանոնք։ Ինչ տարածվեցավ համբավը, համբավը ինչին տարածվեցավ, ժողովուրդ, կրնակսեք։ Ամենաառաջին կետը խոսքով, չսեց որ բժշկվեցավ նոր համբավը կնաց։ Համբավը ելավ գնաց հիվանդներուն առավ բերեց բժշկեց։ Ու խինթանալիք է, հիասքանչ է։ Եվ շատ ժողովուրդներ 25-րդ համարը կարդամ, անոր յետևեն գերտային, Գալիլեային, Դեկապոլիսեն ու Երուսաղեմեն, Հրեաստանեն, Հորդանանի անտիի կողմեն։ Ինչու է այսպես։ Երեք կետ եկեք իրար հետ թվարկենք, ով սորվեցավ արդեն տասը։ Առաջինը ինչ։ Սորվեցնել։ Երկրորդը քարոզել արքայության ավետարանը։ Երրորդը բժշկել ժողովրդի մեջ եղած ամեն հիվանդություն եւ ցավ։ Որ մսի Տեր Աստված, հաճիս ինձի մարտավարություն, ռազմավարություն սորվեցուր, ինչպես ենեմ, որ հաճողին որպես հոգևոր նոր է եկած լիպանան։ Սա ինչ որ ես կնեի, տես ինչ կնեի, նույնա տունը։ Ով գուզեր կյանքի մեջ զորություններ, հրաշքներ լա, նայեք ինչ որ Հիսուս կնեց, նույնը դու կրեք։ Եղբայր, դու ես պտտիս, սորվեցնես, քարոզես, բայց հետո բան մնա գաբիդինես, հավատացին, եկեք ձերք դնենք մարդոս վրա, բժշկվին աս մարդիկ, որով այս տարածքի մեջ շատ Քրիստոսին դեմ մեղող մարդիկ կան, անոնց պետք է զորությունները տեսնել, որ մեկ հատ աչքերն իմ բացվի, մեկ հատ մեղք մը խոստովանեմ կյանքիս մեջ են, ուշադիր լսեք, քնածած մարդիկ, աստեղը տաճարի մեջ նստած էի, ոչ քրիստոնյական տաճարի մեջ, դուք ինձ լավ հասկացաք, չէ՞ ուրեի, ու գիճապանենք, մենք ենք ճիշտ թե իրենք, դուք հասկացաք, չէ՞ որ մասին է խոսքը, մեկ հատ մարդ մկար ձերք չուներ, աստեղ են կտրած էր, ես ամուսնացած չէի, ասի Տեր Աստված, հիմա պիտի ոտքի ելեմ, այս մարդուն ասեմ ձերքդ երգնցուր, ձերք չկա, որտեղ են երգնցնը, կտրած է ձերքը, ու ինքը պիտի երգնցնի ու հավատքով մեկ աճի, վախծա։ Ներսից ծայմը կա, ելիր հիմա ասվիճապանության կետնի վրա մեկատսելը ձերքը պարզեք է գիտնաս, Հիսուսն է ճիշտը թե մյուսը։ Չկրծա։ Սի բավուր չլա։ Սի ձերքը պարզ է, հանկարծ չաճի, ինձ օնդեղին գաջեցնեին մեկեն։ Ատկե վախծա չլի։ Ժողովուրդ ջան, խնդրանք, եթե հանկարծ ներսից կսկաս, որ Սուրբ Հոգին քեզի գուշ է, Սի Աստված իմ, ձերքը պարզ է, թե հանկարծ չպարզեց, չեք պատկերացնել, չի կա, վրա խնդալու պես կլա, գիտար, աջավ, ուր է, չկա ձերքը։ Ժողովուրդ, շատ վատ կսկա, մինչև հիմա, ենթադրենք ելա ես երկինք ու Հիսուս ինձ ասավ, տղա, ադի քո համար ամենազորավոր շրջանը կլար, ամբողջ սայդան կփրկվեր, սայդայի մեջն էինք, մեկ հատ պարզ էր այդ մարդ եւ ձերքը կար, հոնտեղ ամեն հարցերը լուծված էր, էլ որն է ճիշտ, ով է ճիշտ, ով է մարգարե, ով է Աստված, ամեն ինչ կվերջանար, բայց այս տղան վախծավ, չէ հիմա ավելի համարցակ եմ, փառք Աստծո, հետիս մարդիկն էլ, ովքեր որ հետս քրիստոնյա արդեն, անոնք կա կաղճ, նստեր են, ամեն ինչին գավադան,
գոնե քաչալերող մը չկար, մը 100 դոլար է դես, երևի մեկս ու մեկս կին, յալա, մեկս վոդկաս մոտ, յալա, բան, վնաս չունի, շատ-շատ պիտի վրընտեն, ինչ պիտի նեն որ։ Արե, թող վրընտեն, հա դա կոմեդի պատմություն մը կլա։ Լուրունես ինչ եղավ, այնքան լսեր են որ մարդը հարության համար է աղոտած։ Լսեր է որ Սմիթ Վիգլսվորթը Մերելի զարգերը պատին, Մերելը սկսեր է շնչել։ Ու արդեն սիրը սիրը բարև։ Ատ մարդն է կացել է Մերելին հարություն տալու։ Քսե Մերելին զարգի ինքնա սկսավ շնչել, բայց ցկեցի ես ընկա ինքնա վրաս։ Որով քսի ադի որ զարգի իր թոքերու մեջի վերջին շունչն էր քսի ադի։ Տերը չեր ասած որ Մերելին հարություն տու, ինքը միայն քաչալ էր վերը որ Սմիթ Վիգլսվորթի հետ եղերը ինքնա արեր է, յալա ես ա զարգեմ, պատի զարգերը պատին, հետո ինքը ընկերը ինքնա Մերելնա վրան ընկերը։ Քսե աստված չնե մեկը քար ինձի տեսներ։ Ինչպես ես ինգած եմ Մերելնա վրաս։ Դուք պատկերացուցեք, կացերես մեկումը տուն Մերելին հարություն տալու, սերես ելեք բոլորը դուրս, ինքն այդպես արա, ելեք բոլորը դուրս, անավատներ, ելերեն ու հետո անավատները կմտնեն կտեսնեն պատկերը։ Մեկը բարգած Մերելնա վրան։ Ինքը տակ ընկել է։ Երկուքն ա Մերեր են։ Գխնդանք, բայց լուրջ բաներ կա։ Համաձայն եք։ Մեր Աստված շատ լուրջ է, շատ։ Ինչ որ կսե, բիդենենք, կի համարձակը լանք Հիսուս Քրիստոսի անունով, որ մեր Տերը հանկարծ ասե, որ ելիր ու ասե այս ժայռին, թող ջուր կա հենց հիմա գելենք ու կսենք, ելիր ասե այդ անդամալույցին, ելիր վեր կաց քալե։ Գիտեք մեր հետ ինչ պատահեցավ, այնքան ուրախ եմ, նոր էր ելած այդ հավատքի հավատքը, որ գցայնակրենք և մարդոց կուղարկեինք, մեր եկեղեցին մեջ կիսը հավատքի իմը կար, մեկ կիրակի կար, մյուս կիրակի չէր կար։ Գնաց Ամերիկա, օրը այս հավատքի հավատքը ղրգելու ժամանակ, որ ղրգերենք, չեմ գիտեր, որ մեկ խոսքը իրեն տպեր է, որ եթե հավատաս հետը հրաշք կլա։ Ինքնա ոնդեղ այդ կինը, ձեր կնոջ կնայ, որը անդամալույց է։ Քսի երբ որ լսեցի այդ հավատքի հավատքը, հավատքը սպարծացավ։ Այդ անդամալույց կնոջը, որը որ չի գրնար քալել, սիրը վեր կաց հիմա Հիսուսի անունով, աղոթերը, քսի ելերս սկսեր է քալել ու վտկայություն եկավ, որ ինքը գործեն զրկվա, վարդեն անդամալույս չի այլևս։ Այլևս կքալե։ Քսի Տեր իմ Աստված, մենք ենք ձայնագրած, մենք ենք ուղարկած հրաշք ոնդեղ եղել է WhatsApp-ի միջոցով։ Հավատքի հավատք կացերը, կինը հավատքով հաներ է քալել ծուսեր այդ մարդուն, քալերը վերջացավ։ Փառք Տիրոջը։ Եկտեղ մնա կարդանք, ու հետո արդեն կսկսենք աղոթել Հակոբոս 1:5-8-ը։ Իսկ եթե ձեզ մեկը իմաստություն է պակսած լա, թող խնդրի Աստուծո, որ ամենուն առատապես կուտա ու չի նախատեր և անոր պիտի տրվի։ Քսի ով որ իմաստության պակաս ունի, թող խնդրի և կստանա։ Հոս կարևոր բանացևեր են, պայմաններ են ոստեղը, նորեն գաղտնիքներ են ոստեղը։ Միայն թե հավատքով թող խնդրի, թող չերկ մտի։ Երկրորդ միտքը չընդունի, այսինքն որ գլանա չլա, աս ով հրաշք չկա։ Ու շատի լսեք, եթե աս ցայնը ներս դու գա հրաշք չկա։ Ասի եթե լա հրաշք դու կունենաս։ Լսեցիր։ Գլա աչքով մտ պիտի ծանրացնես, սս գլա չեմ երկ մտիր։ Որովհետև գրված է այն մարդը թող չկարծե, թե տիրոջ մե բամը պիտի առնե։ Միայն թե 6-րդ խոսքը կսե, միայն թե հավատքով թող խնդրի, չի երկմտի, վասնզի ան, որ երկմիտ է, երկմտողը, ծովուն հողմակոցյալ և տատանյալ ալիքներուն նման է, ալիքներունով տեսերը, մեկ աստին, մեկ անդին, զարնվի, գերտա, գուկա, ատանք է, որ երկմիտ մարդը կսե։ Այն մարդը թող չկարծե, թե տիրոջ մե բամը պիտի առնե։ Երկմիտ մարդը անհաստատ է իր բոլոր ճամփաներու մեջ։ Ուրիշ բառերով ասելով, քանի որ մարդ եթե հավատք չունեցավ, ոչ ալ հրաշք կունենա։ Երկմիտ է ինքը։ Այդօր համար Հիսուս ելավ նավակենը սավ, թերահավատ, երկմիտ, ինչու երկմտեցիք, ասեիք թող կենարա ծովը, տատանվող, բայց չգրծան։ Տեղ մնա պիտի կարդամ, ձեզի հասանելի է այս տեղերը։
Մատթեոս 8:5-17 Երբ որ Հիսուսը Կապեռնայում մտավ, հարուրապետ մի եկավ քովը։ Կաղաչեր անոր ու կսեր. Տեր, ծառաստունը անդամալույց պարկած է, չարաչարք չանչարվի, տանջվի։ Հիսուսը ասավ անոր, Ես գուքամ ու զանիկա կբժշկեմ։ Երևակայք Հիսուսը մեկում կսե, «Յալա, հիմա գուքամ կբժշկեմ իրեն»։ Ինչքան ուրախ կլաս որ Հիսուսը ինքը առաջարկեց։ Ան չսավ իեգուր։ Սավ միայն ծառաստ կչարչարվի։ Հիսուսը ասավ որ ես հիմա գուքամ։ Հարուրապետը պատասխան տալով ասավ. «Տեր, ես արժանի չեմ որ դու իմ հարկիս տակ մտնես։ Միայն խոսքով հրամայե իմ ծառաստ պիտի բժշկվի»։ Վասնզի ես ալ իշխանության տակ եղող մարդ եմ։ Եվ իմ հրամանիս տակ զինվորներ ունիմ, ասոր կսեմ գնա կերտա, մյուսին կսեմ եկուր եկուկա, ծառայիս թե այս բաները ու կնե, Հիսուս երբ լսեց, զարմացավ, ու իր ետևեն գացողներուն ասավ, ճշմարիտ կսեմ ձեզի, Իսրայելի մեջ անգամ ես այս չափ հավատք չգտա, ձեզի կսեմ թե արևելքեն ու արևմուտքեն շատեր պիտի քան ու երկնքի թագավորության մեջ պիտի բազմին, Աբրահամին ու Իսահակին ու Հակոբին հետ, իսկ թագավորության որդիները դուրսի խավարը պիտի հանվին, հոն պիտի լալ ու ակրաներ կրճտել։ Հիսուսը հարուրապետին ասավ. Գնա ու ինչպես տուն հավատացիր, այնպես թողլա քեզի։ Նույն ժամուն անոր ծառան բժշկվեցավ։ Գնաց։ Չգնաց։ Բայց գնաց։ Խոսքով գնաց։ Որով ինքը խոսքն է։ Սավ համաձայն եմ քո խոսքի հետ։ Խոսքս կուղարկեմ, գնա։ Ես աս հայտնությունը շատ հետաքրքիր է, որ Աստուծո մեջ ստացա։ Հիսուսը մարմնի մեջ, Աստծո խոսքն է, չէ՞։ Բայց ինքը ամենուրեք է։ Աստված ամենուրեք է։ Լալով հոս, Հիսուսը անտեսանելի ձևով գնաց խոսքով թբավատ մարդուն, և հիմա հոսը ինքը բժշկվավ նույն ժամուն։ Հետս եղերը այսպիսի բան։ Բոլոր աստվածաշնչյան դպրոցով աղջկամ համար պետք է աղոթենք, որով հիվանդ է, պետք չի կա ինքը։ Ասի չլար չի կա։ Գեցանք բոլորով աղոթքի, ասի Հիսուսի անունով, անունը տվի, ասի հենց հիմա, թող բժշկվի, ելե և կա, ժամանակ չկա։ Անցավ կար ժամանակ, տեսանք եկավ։ Սավ բժշկվա եկա։ Մենք մեր համար կեցած էինք ոնդեղը։ Այնքան հրաշալի էր, որ դու կտեսնես, որ Աստծո խոսքը ինչպես կգործի, կսես, ասի միջոցով կգործի, ես ասի քիչ առաջ տես ինչ եղավ։ Այնքան փառահեղ է։ Ու Հիսուսը տեսեք, ինչ 14-րդ խոսքի մեջ շատ կարևոր բան կա։ Հիսուսը Պետրոսի տուն գալով տեսավ, որ անոր զոհքանչը ջերմեն բռնված, պարկած էր, դակության մեջ էր, կորոնավիրուս էր երևի։ Անոր ձերքեն բռնեց ու ջերմը թող տվավ զանիկա։ Անալ ոտքի ելավ և անոնց ծառայություն կներ, սպասավորություն կներ։ Ասե, երբ որ բժշկվիմ, Աստծո պիտի չմոռնամ, պիտի սկսեմ ծառայել։ Ուրիշ մյուս բառով ինչ պիտի ես, գոհության պատարակ պիտի տաս։ Այսօր, երբ որ բժշկվիս, չեր տաս մեկեն տուն։ Յալա, երիկամս աշխատի այլևս, ու գելես կերտաս տուն։ Մնա այդ երիկամներովդ ամբողջ սրտով ու երիկամներով խորքով Աստված փառապանը։ Եվ 16-րդ խոսքը։ Երբ իրիկուն եղավ, շատ դիվահարներ բերին անոր։ Խոսքով հանեց չար ոգիները և բոլոր հիվանդները բժշկեց, որպեսի Եսայա մարգարեի միջոցով ասված խոսքը կատարվի, անիկա մեր հիվանդությունները վերցուց և մեր ցավերը կրեց։ Կամ ուրիշ խոսքերով ասած, անոր վերքերով մենք բժշկված ենք։ Որը հավատքը բարձրացավ, թող բարձրանա ոտքի։ Փառապանության խումբը գուզեմ կա։ Սկսավ։ Բոլոր ավակները թողքան ոստեղ գնան։ Մեկ բանը խնդրեմ ձեզի, ուշադիր եղեք։ Մեր հավատ, ով որու հավատք բարձացավ այս խոսքերեն։ Ուրիշ բառով ասելու համար, որու ձերքը երգնցավ տպնալու մեր տիրոջ փեշերուն։ Իմնալ։ Վերջի իմ համար ապդի աղոտ կրլա։ Ես ապդի բժշկվիմ, այդ կրնալ բժշկվեր եմ չեմ գիտեր, բայց անակ աղոտ ենք իմ համարալ։ Հիմա այս վերջինս չի ցավ իր մեջքս, բայց ըստ բժշկներու իմ մեջքիս հետ կապված այնպիսի պրոբլեմ է, որ մինչև կյանքիս վերջ պիտի լա։ Ես կավատամ, որ հենց հիմա, ես խնդրեմ հոնդեղ աղոթողները թողքան հոստեղը։ Սերժ ջան, եկեք, դուք ալ եկեք հոստեղ աղոթեք, իրենք հոնդեղ եք աղոթեն, որ
մտնոլորտի մեջ հավատքի մտնոլորտը լավ որպեսի դուք իրապես ստանական ինչ որ Աստված պատրաստել էր ձեր համար հենց հիմա կսկսենք փարապանել գողանալ գողությունով կսկսի ամեն ինչ հա այս գողությունն ալ աղոտք է որպեսի Աստված կարենա մեր նախքին անավատը ասեմ սրտի մեջ շարժիլ մեր ներսիտին շարժիլ եւ լսեք ուշադիր Հիսուսը ժամերով չէր աղոթել որ բժշկվի Հենց այսօր ես իմ սրտի մեջ ունի որ կարճ աղոթքներ պիտի լա։ Եթե մարգարեական բաներ լա ժողովուրդ ջան, ես ցեզի սերեմ։ Ասեք։ Աստված կրնա մարգարեական ասի ի՞նչն է պատճառը։ Հիվանդության պատճառ կրնա ասվի նույնիսկ։ Գնա եւ ասպաներ է։ Կրնա ասե որ գնա, չեմ գիտեր ասպաներ է եւ բժշկվես։ Գնա, որը որ չես ներած, կրնալա ներումի։ Ես ուշադիր բոլորիդ կսեմ։ Ներումի հետ կապված խնդրեմ ով որ ունի, որ մեկումը չի ներած, ոխ է, պահերը սրտի մեջ։ Շատ լուրջ արգելք է բժշկության համար, ուշադիր եք։ Ավելավ է հենց հիմա խնդրեք Տեր օգնե որ ես ներեմ այդ մարդուց, որովհետև եթե չներես քեզիա չի ներվիր։ Շատ լուրջ արգելք է։ Ես կներեմ, ըլա ծնող է քեզի ցավծուած, ըլա կորզի տեղն է քեզի ցավծուած, ըլա հարազատ բարեկամներ, դրացիներ, չեմ գիտեր ովքեր քեզի նեղացուցեր են։ Ներես։ Ցկե ազատ արձակե իրենց։ Ամեն։ Հիմա մենք կսկսենք աղոթել։ Ու դու կմոտենաք։ Հիսուսը քույրի համար գիտեք ինչպես կաղոթել։ Ինչ ես ուզում որ քեզ համար անեմ։ Ինչ ես ուզում որ քեզ համար անեմ։ Տես քո հավատքը քեզ ապրեցուց։ Տես։ Խուլ։ Կներեք օրինակը կբերեմ։ Ինչ կուզես որ քեզ համար անեմ։ Լսե։ Անթամալույց ինչ կուզես որ քեզ համար անեմ։ Աղվոր արաբամ առնեմ։ Աղվոր գարկ առնեմ քեզի համար, որ նստիս մնամ, ոչ, որ քայլեմ, որ վազեմ, ելիր մահիճ տարու գնա։ Ամեն սրտանց եկեք սկսենք երկրպակել Տիրոջը, որովհետև այստեղ Աստծո զորությունը կա հիվանդներու բժշկության համար։ Հալելույա։ Փառք, փառք։ Որ ամեն մարդոց ովքեր որ գուսեն իրենց համար աղոթեն հատուկ հիվանդություններով համար ես ուրիշ բանը սրտիս մեջ ունիմ միայն հիվանդություն չէ այլ ուրիշ մեկ հատ բանը կա կոչվի մտավոր խնդիր դու հիվանդ չես մարմնով բայց հիվանդ ես աստեղով դու հոգնած ես բեռնավորված ես տկարածեր է միտք արդեն Ծանրա բեռնված է Արիթելա գուլաս Ադի եթե գուզես գիտնաս ավելի ծանր հիվանդություն է Մտկերով ասանք չարչարված վիճակի մեջ ես Ես գուզեմ որ դունալ անպայման կաս Միայն մի մտածե որ տեղը գցավի ծունգդ կամ երիկամդ Չէ ամեն մարդու համար Եվ ես գավատան, որ հենց այս աղոթքի ժամանակ մարդիկ կբժշկվի նաև մեր հենց եթերով, ձերքը դնելով էկրանի վրա, չեմ գիտեր, Աստծո զորությունը կա այստեղ մարդոց բժշկությունը ապահովելու համար, որովհետև մենք արինք այն ինչ որ Հիսուսը կսեց, սորվեցուցինք, քարոզեցինք, կմնա որ հենց հիմա Տեր դուն գործես զորավոր ձևով, եւ այս տարի դու խոստացեր ես Տեր, որ պարգևներու տարի է, որ պարգևներու դրսևորում պիտի լա Մոտեցեք ես վերջը կաղոթեմ այդ 10 հոգի համար Օ Տեր քո սուրբ ներկայության մեջ կա բժշկություն դու կբժշկես ինձ հիմա ամեն աղբ եւ հիվանդություն որը սատանայի ձեռքին գործիք էր զենք էր որ մարդոս շարչար է կհրամայենք Հիսուսի անունով ամեն հիվանդություն աստված պապանցվի երբ որ քեզ համար աղոթենա նստի սեղը դու փարապանե Երկրպակ եք դեստիս Աստծո ներկայությունը ինչպես է քո շուրջը Օ Հիսուս Ուղարկեցիր քո խոսքը բժշկով Ու Տեր դու իմ բժիշկ ես
ծիր քո խոսքը բժշկող ով Տեր դու իմ բժիշկես Հիսուս դու այստեղ ես ով որ կանչե քո անունը կբժշկվի կփրկվի Տեր Օտեր մենք աղաղակ կբարձրացնենք դեպի քեզ մեր Աստված Ինչպես որ Սաղմոս 2-ում կբարձրացներ աղաղակով Տեր եւ ուղարկեք քո խոսքը Տեր մեր ներսիտին Մեր ներսիտին Տեր իմ Աստված աղաղակ Ինչպես որ քույր Բարթումեոսը կաղոտ էր եւ կսեր Տեր ողորմե ինձի Մենք այդ աղոտ կգնենք Տեր տպիր ինձի Քո մեկ հպումը ավելի զորավոր է, քան Սատանայի ամեն չարչարանքներն ու հալածանքները, ամեն հարվածները։ Հերիք է, որ Տեր դու մեկ հատ հպում ունենաս։ Մեկ հատ։ Ես կհրճակեմ Տեր, որ մեր մեջ են այս հավատքը հպիկ ու փեշերու Տեր։ Օ Հիսուս, ու մենք հավատանք, եթե տպնանք քու Վերքերուդ Տեր, քու փեշերուդ Տեր իմ Աստված։ Կբժշկվինք Հիսուս։ Հենց հիմա Տիրոջ զորությունը կա, Սուրբ Հոգի զորությունը կախված է մթնոլորտի մեջ։ Բռնե։ Եթե քեզի համար աղոթեր են ու չես ալը սկար, որ ինչ որ բան մեղր է, պարզապես նստիր Աստծո քաղցր ներկայության մեջ ու վայելե Աստծո ներկայությունը, կբժշկե քեզի։ Կներարկի Աստված իր զորությունը մարմնիդ մեջ, հոգիդ մեջ, շունչիդ մեջ։ Հիսուս։ Օ Հիսուս, քու ձեռքդ կխնդրենք։ Քու աչքդ կխնդրենք Տեր, որ տպնաս ամեն մեկուն։ Ամեն մեկուն Տեր իմ Աստված, ով որ կարիք ունի քու հպման Տեր։ Շարունակեք Աստծո ներկայության մեջ գտնվի։ Պարզապես ձեր հավատքով տպեք Տիրոջը։ Ձեր երկրպագությունը թող բարձրանա դեպի երկինք։ Վայելեք Տիրոջը։ Քաղցր անոր ներկայություն այստեղ։ أمواج محبة من عرش الآب أمواج شفاء أمواج حياة أمواج محبة من عرش الآب يسوسي زورا بورانونوف Ամեն մարդ ով որ սատանայի ներկայությունը կսկա իր կյանքի մեջ ով որ իր մտքերով բռնված է ով որ թիվահար է Հիսուսի անունով Տեր Աստված կսես որ խոսքով սաստեց ամեն տևերուն եւ իր մատով հանեց Հիսուսի անունով ամեն մարդ որ կչարչարվի տևերեն Հիսուսի անունով հենց հիմա Պապածվիր Սատանա Հիսուս Քրիստոսի անունով եւ գրամայեմ քեզի։ Հերացիր քույրերես եղբայրներես։ Ով որ ոսե ու դիվային կապանքների մեջ է, պապածվիր Հիսուսի զորավոր անունով։ Օ Հիսուս։ Օ Հիսուս։ Թունե սնողը Տեր։ Քո անունը զորավոր է։ Քու անունը զորավոր է տպնալու ամեն մեկուն։ Ամեն մեկուն, ովքեր որ հենց հիմա հավատքով կընկալեն, կընդունեն իրենց բժշկությունը։ Ընդունեք ձեր բժշկությունը Հիսուսի մեկ հպումով։ Մեկ հպումը։ Հիսուսի մեկ հպումը, ուր որ է, սիրելի եղբայր կամ քույր։ Հենց հիմա։ Տիրոջ զորությունը կա քո բժշկության համար։ Տեր հպվիր ամեն մեկուն։ Ամեն մեկուն Հիսուս
Ամեն մեկուն Տեր Կաղաղակենք քո սուրբ ու պատվական անունը Տեր Աստված Հիսուս Հենց հիմա Տեր կկանչենք քո սուրբ ու պատվական անունը Ո տպիր Տեր Տպիր Հիսուս Հիսուս Տպիր իմ Աստված իմ Տեր Իմ Աստված իմ Տեր Տեր Աստված թող ամեն երկմտություն անցնի Ամեն թով մասի հետ կապված որ ինչպես որ երկմիտ էր Թով մասի այդ միտքերով բռնված մարդիկ թող իրենց երկրորդ միտքը ցկեն Կատարյալ բժշկություն ունենալու համար Հիսուս Ո փառք ես Տեր